Սիրելի ռադիոլսողներ, ողջունում ձեզ այս ժամին, ինչպես միշտ, քաղաքագետ Գևորգ Մելիքյանն է ձեզ հետ, ստատուս քվո հաղորդաշարի շրջանակում, այսօր մենք տաղավարում ողջունում ենք, որ առաջին անգամ Հայաստան Հանրապետության արտահայտության նախարար Ռուստամ Բադասյանին, պան Բադասյան, ողջունում ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերին։ Ես եմ շնորհակալ և վստահ եմ, որ մենք ունենանք շատ հետաքրքիր քննարկում, այստեղ միշտ մենք քննարկումներ ենք ունենում, այսպես հարցազրույցի ձևաչափ չէ, ավելի շատ քննարկման, բայց քանի որ շատ ասելիք կա, ես հիմնականում ավելի շատ հարցերով կբավարարվեմ, որպեսզի դու կարողանաք հնարավորություն ունենաք ներկայացնելու այն ծրագիրը, այն ռազմավարությունը, որ ընդունվեց օրեր առաջ։ Խոսքը վերաբերում է Հայաստան Հանրապետության ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը և դրանից բխող 2022 թվականների գործողությունների ծրագրերը հաստատելու մասին որոշմանը, որով և հաստատվեցին ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը և այդ ռազմավարությունից բխող 2022 թվականների գործողությունների ծրագիրը։ Եվ այն շատ կետեր են նախատեսում, կարող եմ թվարկել կամ կարող ենք ձեր օգնությամբ դրանց վրա վանսել։ Ըստ էության ինքը նշանակում է գլոբալ խորքային բարեփոխում ոստիկանության, մի համակարգ, որից երկար տարիներ դժգոհություններ ենք մենք ավելի շատ տեսնում, տարբեր պատճառով, օբյեկտիվ և սուբյեկտիվ։ Դա կարելի է անվանել նոր ոստիկանի կերպարի հաստատման ռազմավարություն, և այդ ռազմավարությունը դրված է հանրային քննարկման, դեռ չի հաստատվել կառավարության կողմից, այո, որտեվ այնտեղ նաև շատ կետեր կան, որը միտված է հանրային բանավեճ հարուցել նաև, որի արդյունքում որոշակի ճշմարտություն կծնվի և տարբեր մարմինների կարծիքներ ներկայացնելու, կարծում եմ, որ որոշ կետեր ամեն դեպքում կփոփոխվեն ռազմավարության։ 30 էջանոց մի փաստաթուղթ ուղակի միտումնավոր է 30 էջը ընտրված, որպեսզի հնարավորինս հակիրճ լինի, եթե դա կարելի է երկար լինել, այո, սովորաբար մեր ռազմավարությունները, մանավանդ իրավաբանների մշակած ռազմավարությունները, շատ ավելի երկար են լինում, օրինակը դատա իրավական և հակակոռուպցիան, և միտումնավոր այնպես է արված, որ նաև հանրության համար հասկանալի լինի, ինչ ենք փոխում, իսկ ինչ ենք փոխում, առաջին հերթին վերաիմաստավորում ենք ոստիկանության ակադեմիայի կրթական ծրագրերը։ Այսինքն այն խնդիրները, որոնք առաջանում են ոստիկանության համար, չեն կարող լուծվել իրավաբանի կրթության ապահովմամբ միայն։ Այսինքն այո, կան ստորաբաժանումներ, որտեղ իրավաբանի մասնագիտական գիտելիքներ են պետք, բայց ոստիկանի կրթությունը և դրան համապատասխանող կրթական ծրագիրը և իրավաբանի կրթության ծրագիրը բոլորովին տարբեր բաներ են, հետևաբար մենք վերաիմաստավորում ենք ոստիկանության ակադեմիայի ծրագիրը և առաջարկում։ Պարոն, ինչ է եղել միջև, արդյոք չի եղել այդ դպրոցը, չէ՞ որ եղել է ակադեմիա, արդյոք այն չի տվել կամ դա ժամանակակից պատկերացումն են, չի համապատասխանում։ Ոստիկանության ակադեմիան կարծում եմ ունեցել է հաջողության պատմություն, բայց խնդիրը նա չի, որ մենք գնահատենք ոստիկանության ակադեմիան որքանով էր հաջողված, որքանով ոչ։ Մենք ուսումնասիրել ենք միջազգային փորձը և եկել ենք այն եզրահանգման, որ ոստիկանության ակադեմիան պետք է պատրաստի բացառապես ոստիկանների, և կրթական ծրագրերը ոչ թե պետք է լինեն ընդհանրական բնույթի, այլ պետք է միտված լինեն սովորեցնելու այն, ինչը կիրառվելու է պրակտիկայում, այսինքն օրինակ ստանդարտ գործողությունների ծրագիր կոչվածը կա, որը թվարկում է կոնկրետ իրավիճակներում ոստիկանի իրավունքներն ու պարտականությունները, որ հստակ լինի ոստիկանի համար։ Նայեք, հաճախ եթե վերհիշենք Հայաստանի պատմությունը անցած տարիների, իրավիճակները շատ են լինում, երբ որ քաղաքացին սկսում է ոստիկանի հետ վիճել և ոստիկանը քաղաքացու լեզվով, այո, այդ պահին քաղաքացու կողմից օգտագործվող լեքսիկոնով պատասխանում է քաղաքացուն, այսինքն այդ իրավիճակը չի հանգուցալուծվում, և ոստիկանը շատ հաճախ նկատել են, երբ որ ոստիկանը շփոթված է լինում, օրինակ չգիտի ինչ գործողություն անի, ենթադրենք քաղաքացին իրեն շատ կոպիտ վիրավորել է, հայհոյում է, ոստիկանը պատասխանում է կամ հարվածում է հենց մենակ դրա համար, որ իրեն հայհոյել է, դրա համար տարբեր իրավիճակներ, տարբեր հանգուցալուծումներ ունեն, և մենք նաև բացի են, որ ինքը կոնկրետ իրավական ակտերին պետք է ծանոթ լինի, նաև պետք է հաղորդակցության հմտություններ լինի, այնպես չի, որ ոստիկանության ակադեմիայում այդ կրթական ծրագրերը չկային, բայց ընդհանրական բնույթը կրթական ծրագրերի հերվածնում է մեր ուզած ոստիկանի պատրաստման ճանապարից, ոստիկանը պետք է սովորի այն, ինչը հենց վաղը կիրառելու է փողոցում։ Պարոն նախարար, ոստիկանի կերպարը կարծեք ժամանակին նոր փորձ արվեց փոխել հրեշտակների և չէ, այդպես էր կոչում, եթե չեմ սխալվում, ճիշտ ոնց է տեխնիկական անվանումը, բայց և նաև համազգեստը փոխվեց, կարծեք արդյոք դա բավարար չէր, և արդյոք դա
դա միայն դրա մասին է խոսքը, թե խոսքը նաև բովանդակային համակարգային փոփոխությունների մասին է։ Առաջին խնդիրը ապահովել, որպեսզի ոստիկանության ակադեմիա դիմեն հնարավորինս շատ մարդիկ, կան օրինակ երկրներ, որտեղ երբ որ ռեֆորմը եղել է ոստիկանության, 2000 հաստիկի համար դիմել են 30,000 քաղաքացիներ, սա Հայաստանի համար երազանքի պես մի բան է, եթե մեզ հաջողվի այնպիսի մեդիա արշավ կազմակերպել եւ ներկայացնել, թե ինչ է սպասվում ոստիկանության բարեփոխումներին եւ ինչպես է հանրության վերաբերմունքը փոխվելու նոր ոստիկանի նկատմամբ, նոր ոստիկանության նկատմամբ, կարծում եմ հնարավոր կլինի շատ երիտասարդների ներգրավել, որոնք ուզում են ծառայել ոստիկանության։ Իսկ հիմա մենք խնդիր ունենք քանակի։ Կարծում եմ այո, մենք քիչ են դիմում մարդիկ։ Քիչ դիմել, թե շատ դիմել, թե որակական մասի խնդիր ունենք, թե դիմումների քանակի խնդիր ունենք։ Եվ ժամանակին թե մոտիվացիայի խնդիր ունենք, որովհետև շատերը դիմում են, որպեսզի ոստիկանության ակադեմիան ավարտելուց հետո, օրինակ 5 տարի աշխատեմ ոստիկանության համակարգում, դա պայման է անվճար սովորողների համար, որպեսզի հետո միանգամից հենց 5 տարին լրանա փոխեն աշխատանք, այսինքն իրենք հետաքրքրված չեն ստացել ոստիկանի մասնագիտության։ Դա ինչ-որ միջանկյալ ուղակ է։ Ազնիվ երիտասարդ, բայց հիմնական կարծեք ասում են առաջ, որ գալիս են հիմնական մարզերից, որտեղ այնտեղ աշխատանքի խնդիր կա, հետո Երևանում տեղավորվելու լավ առիթ է, եւ հիմնականում նաեւ մենք հիշում ենք, որ ասենք այդ ընթարումների եւ այլն ժամանակ հաճախ էին այդպես կադրերով ցույց տալիս, որ կարծեք մարտիկ ավելի շատ երևում էր, որ արտաքնապես դա բարդ է այդպես որոշել, թե որտեղից է, բայց ավելի շատ կարծեք մարզերից են եկած, միակ ձևն է իրենց համար աշխատանք ունենալու կամ ասենք որակի մասին չէր խոսքալ, զուտ քանակի։ Ես կարծում եմ, որ որակ ասելով հասկանում ենք միայն ազնիվ մղումների հատվածը, հա, որևէ այլ խնդիր չենք բարձրացնում, որովհետև եթե ոստիկանը նախ թեկնածուն միանգամից ազնիվ մղումներով է գալիս է ծառայելու հանրությանը, կարծում եմ մնացածը տեխնիկայի հարց է, մենք 5-6 ամսում այնպիսի կրթական ծրագիր ենք առաջարկելու, խոսքը հիմա գնում է պարեկային ծառայության մասին, ոչ այլ ստորաբաժանումների, որը տալիս է այն բոլոր բավարար գիտելիքները, որոնք անհրաժեշտ են ոստիկանին։ Բնականաբար նաև անձնական հատկանիշներից է շատ բան կախված լինելու, բայց ֆիզիկական պատրաստվածության է ուշադրություն դարձվելու, զենք կիրառելու ընդհանուր մշակույթին եւ կոնկրետ ուղղություններով, իսկ մարզերից կլինեն Երևան քաղաքից դայական ֆիլտրացում, այսինքն ավելի ուժեղ է կանելու եւ կոնկրետ ինքը լինելու է արդյունքի վրա հիմնված, այսինքն դες պետք է լինելու կոնկրետ արդյունքներ։ Այսինքն մի հարց կա, որը շատերին հետաքրքրել է միշտ, արդյոք շատ չեն մեր ոստիկանները, արդյոք պետք չի կրճատել, նախկին իշխանություններին հաճախ մեղադրում են, որ ոստիկանապետության էր նմանվել Հայաստանը եւ շատ այն այդ ոստիկանները քանակ, այսինքն համատած, թե որքան ունենք մենք բնակչություն, ըստ դրա պետք է որ ավելի քիչ լիներ։ Կա այստեղ արդյոք փոփոխություն եւ դուք տեսնում եք դրա, այսինքն ճիշտ է այդ քննադատություն թե ոչ։ Կարծում եմ դրան մասնագիտական վերաբերմունք է պետք ցույց տալ եւ դա ոչ արդարադատության նախարարության, ոչ նույնիսկ ոստիկանության խնդիրն է այս փուլում, բայց մենք ռազմավարությամբ նախատեսել ենք գործողությունների ծրագրում աուդիտ իրականացնել կադրերի եւ ընդհանրապես ոստիկանության տեխնիկական միջոցների գույքի եւ այլն։ Այդ աուդիտը պետք է վերհանի, արդյոք չկա գործառույթների կրկնողություն։ Եթե կլինեն գործառույթների կրկնողություն, ես կարծում եմ, որ կլինեն, կլինի նաեւ օպտիմալացում։ Կարծում եմ, որ ոստիկանության որոշ ստորաբաժանումներ նույնիսկ թերեն համալրված, բայց կան նաեւ ստորաբաժանումներ, որտեղ նախնական տպավորություններով շատ են հաստիկները կամ ղեկավար պաշտոն զբաղեցնողներն են շատ։ Ոստիկանների մասին կարող ենք երկար խոսել, մենք ունենք մի քանի այլ թեմաներ, որ կարծում եմ մեր ռադիոսողներին հետաքրքիր է, կոռուպցիայի դեմ պայքար, ինչու նաև վեթինգի հետ կապված հարցերը, դատաիրավական ընդհանուր համակարգում փոփոխությունները։ Մի հարց, որը հետաքրքրում է ստիս եւ իհարկե հաճախ դրա մասին չենք լսի, խոսքը սահմաններին արդյոք հնարավոր է, նախատեսվում է, որ ինչպես օրինակ վրացական օրինակով սահմանապահ մենք ունենանք ոստիկանական զորքեր, ոչ թե զինվորական կամ ազգանավտանգության ծառայության։ Խոսքը օրինակ Վրաստանի սահմանի գործողությունների ծրագրում նաև դրա մասին է խոսում եւ պարեկային ծառայության ֆունկցիաներում նաև դա ենք ներառելու, իհարկե ինքը մի փոքր այլ ստորաբաժանում է լինելու, բայց խոսքը գնում է սահմանի անցման կետի մասին, ոչ թե սահմանի պահպանության ընդհանրապես, որը խոսքը, այսինքն նույն Վրաստանի, այո, Բագրատաշենում օրինակ, եթե
տեսնենք, մենք տեսնում ենք, եթե օրինակը վերցնենք, մենք տեսնում ենք, որ այդտեղ պետք է ծառայությունների մատուցման կոմպոնենտը ավելի շատ լինի, որը գրեթե բացակայում է։ Այո, որը գրեթե բացակայում է, նախ մեր քաղաքացիների հետ շփումը կարծում եմ պետք է հաճելի լինի քաղաքացիներին շփվել արդյունավետ, այո, եւ սահմանի անցումը։ Պրոֆեսիոնալ կոչենք դա ուղղակի։ Եվ բնականաբար զբոսաշրջիկները, որոնք այցելում են Հայաստան, առաջի տպավորությունը ստանում են հենց սահմանում, եւ սահմանում տեսնել կիրթ ոստիկանների, օտար լեզուների, ռուսերենի անգլերենի մաքուր համազգեստով, առանց ծխախոտը ձերքներին, որը նաև շահագրգռված է օգնելու կամ խորհուրդ տալու կամ որոշ հարցերում աջակցելու, նույն զբոսաշրջիկին այդ խնդիրը դրել են, խորհրդային վերջո համազգեստներից ազատվելու։ Համազգեստներն էլ բնականաբար դերակատարում ունեն, բայց համազգեստի մեջի անձը կարծում եմ շատ ավելի կարևոր է, եւ իր կրթությանը հատուկ ուշադրություն ենք դարձնելու, այսինքն իրենք անցնելու են նույն ծրագիրը, ինչ որ բոլոր բարեկային ծառայողներն են անցնելու, եւ որոշակի ինտենսիվ կուրս նաեւ 2-3 շաբաթ, որը կենտրոնացված է ծառայությունների մատուցման որակի եւ մշակույթի վրա։ Պարոն Խաղար, խոսենք կոռուպցիայի դեմ պայքարի մասին, կարծում դա ամենակարևոր հարցերից մեկն է, կարծեք պայքարը կա, մյուս կողմից շատ լրագրողական եմ հնչում, կա պայքար, բայց կարծեք թե ամեն ինչ այդքան էլ հարց չի ընդհանում, մենք ականատեսել ենք, որ տարբեր գերատեսչություններից, այսինքն արդեն հեղափոխությունից հետո, իհայտե կան մարդիկ, և հասկանալի է, որ ընդհանրապես կոռուպցիա զրոյական կետի հասնել, դա որևէ երկրին չի հաջողվել, բայց ամենայն դեպքում մենք ունեցանք դեպքեր, արդյոք այս ուղղությամբ ընդհանրապես աշխատանքը ձեզ գոհացնում է։ Շատ բարդ հարց է իրականում, կարծում եմ այն ալիքը, որը եղավ հեղափոխությունից հետո, դա քաղաքական կամքի դրսևորումն էր, այսինքն եկավ իշխանություն ընտրությունների արդյունքում և կամ վարչապետի նշանակման արդյունքում, հետո նաև ազգային ժողովի ձևավորման արդյունքում, որը որ որևէ փոխկապակցվածություն չուներ օլիգարխների հետ, որևէ փոխկապակցվածություն չուներ որևէ ուժի հետ, որպեսզի ներկայացներ վերջինիս շահերը ազգային ժողովում կամ կառավարությունում, եւ բնականաբար շահագրգռված էր կոռուպցիայի դեմ պայքարով, եւ եղան արդյունքները, եթե համատենք Հայաստանի նախորդ տարիների հետ, դրանք տպավորիչ արդյունքներ են։ Եթե ընդհանրապես հարցնեք, կարծում եմ շատ գոհ լինել պետք չի, որովհետեւ երբևէ չէ, ոչ թե երբևէ, այլ հենց այս իրավիճակում շատ գոհ պետք չի լինել, որովհետև քաղաքական կամքին պետք է հաջորդի ինստիտուցիոնալ համակարգերի ներդրումը, ինչով մենք զբաղված ենք, մեր ռազմավարությամբ թիրախավորել ենք եւ գնում ենք այդ ուղղությամբ, որովհետև նույն բազմաթիվ գործեր կան, որի պոտենցիալը չենք օգտագործում, օրինակ մեր քրեական գործերի քննությունը կենտրոնացած է արարքի ապացուցման համար, հա, ապացույցներ ձեռք բերելով, բայց նույն կոռուպցիոն բնույթի հանցանքներով ուշադրություն չի դարձվում ապօրինի գույքի հայտնաբերմանը, սառեցմանը, դրա հետագա բռնագանձման համար նախադրյալների ստեղծմանը։ Դա պահանջում է նաև ոչ միայն քրեադատավարական գիտելիքները կամ քրեական օրենսգրքին տիրապետում, այլ բազմաթիվ այլ ճյուղային օրենքների տիրապետում, օրինակ փողերի լվացման մասին բազմաթիվ միջազգային ստանդարտներ կան, այս ստանդարտները խորությամբ պետք է այդ իրավաբանը ուսումնասիրի, իսկ շատ քննիչներ եւ դատախազներ, օրինակ, կարծում են, որ դա իրանց արդեն մասնագիտականը չի եւ այդտեղ իրենք անելիք չունեն, բայց դրանից ճիշտ առանձին բաժին պիտի չլինի, որ զբաղվում է գումարների լվացման եւ այլ հարցերով։ Նախ դե հենց մասնագիտացումն էլ ուղղված է դրան, որպեսզի քննիչները որոշակի գիտելիքներ ունենան փողերի լվացման վերաբերյալ, հասկանան ինչի հետ գործում են, օրինակ ինչ տենդենսներ կան աշխարհում, որով շորային գոտիներն են օգտագործվում, ինչ եղանակներով են օգտագործվում, այդ ամենի չը ենթադրում է մասնագիտացում, եւ մասնագիտացում է նաեւ կարող է տարօրինակ թվալ, բայց միջազգային հարցումներ անելը կամ իմանալը կոնվենցիայի, օրինակ, բացատրական զեկույցներ կան, որոնք ասում են, բայց դա պանախա, պետք է իրենք նախ անգլերեն իմանան այդ առումով, որտեղ ես չեմ կարծում, որ ամեն ինչը թարգմանված է հայերեն կամ գոնե ռուսերեն։ Այո, եւ լեզվի իմացությունը մյուս կոմպոնենտն է, եւ այս բոլոր հարցերը մենք լուծում ենք մասնագիտական մարմինների ստեղծմամբ, հակակոռուպցիոն կոմիտեն կլինի, որը գործեր է քննում, հակակոռուպցիոն դատարանը կլինի կամ դատախազության կազմում կոռուպցիոն բնույթի հանցագործությունների հսկողությամբ զբաղվող
հատուկ ստորաբաժանումը եւ բոլոր դեպքերում շեշտադրումները էներ ինչի մասին մենք շատ կարճ զրուցեցին։ Պարոն Ախար, շատ հաճախ ընկալումների ինդեքսներում Հայաստանը միշտ կոռուպցիայի առումով առաջին տեղերում պահել է հենց դատաիրավական համակարգը, այսինքն մարդիկ ընկալում են, որ դատաիրավական համակարգում ամենաշատ ռիսկերն են կամ ռիսկերից տեղերից մեկը ոստիկանություն, բժշկական հաստատություններ եւ այլն։ Եվ այստեղ, երբ որ մենք տեսնում ենք, որ պիտի լինի պայքար, նաեւ չենք արդյոք ենթադրելի չէ, որ հենց համակարգը ինքը չուզեն այդ պայքարի մեջ մտնել ինքն իր դեմ, այսպես ասած։ Այդ առաջի հարցը, եւ երկրորդը, արդյոք չկա նաեւ աշխատավարձերի ցածր լինելու խնդիր, եւ որը եւս կարող է բերել մոտիվացիայի նվազեցման, այդ ավելի լուրջ, ավելի պրոֆեսիոնալ աշխատանք տանելու համար։ Առաջին հարցին պատասխանեմ անձնական տպավորություններով, երբ որ առիթ է լինում շփվել դատավորների հետ, ինչ-որ միջոցառումների ընթացքում եւ այլն, ես այնպիսի տպավորություն չեմ, այսինքն հանրությունը ճանաչում է բացասական համբավ ունեցող դատավորներին ցավոք սրտի, եւ դրա հիման վրա իր կարծիքն է կազմում ամբողջ դատական համակարգի։ Բնականաբար շատ լուրջ խնդիրներ ունենք դատական համակարգում, քանակային պետք չի տարանջատել, որքաննա վատ, որքանը միջին, որքանը լավ, բայց կան դատավորներ, որ ողջունում են այն բարեփոխումների քայլերը, այսինքն միտումը, որ բնականաբար որոշ մարդիկ կդիմադրեն, որ իրենք իրենց դեմ ձեր բնորոշմամբ չաշխատեն, բայց շատ մարդիկ էլ կան, որ ուզում են, որպեսզի իրենց կատարած աշխատանքը տեսանելի ու հասկանալի լինի հանրությանը, եւ հանրությունը իրենց վերաբերմունքը, իրենց նկատմամբ կողմ են առողջացման։ Այո, կողմ են, նույնը ոստիկանության մասով։ Մենք հիմա ինտենսիվ աշխատում ենք մեր ոստիկանության գործընկերների հետ, եւ գրեթե չեմ տեսել դեպք, որ որևէ դիմադրություն լինի փոփոխություններին, ընդհակառակը իրենք մեր հետ սերտորեն համագործակցում են, որտեղ որ մեր մասնագիտական պատրաստվածությունը չի ներում, իրենք են օժանդակում։ Այսինքն կարծում եմ առաջի խնդիրը հաղթահարելի է։ Երկրորդ հարցը, որ հիշեցնեք, աշխատավարձները։ Հա, աշխատավարձները եւ սոցիալական երաշխիքները կարծում եմ միակ պայմանը չի, բայց պայմաններից մեկն է, որը պետք է փոխվի, եւ մենք հիմա ինտենսիվ աշխատում ենք թե դատական համակարգի աշխատավարձների առումով նոր մոտեցում ունենալու, թե իրավապահների։ Այսինքն ենթադրվում է, որ մարդիկ, այն մարդիկ, ովքեր նոր են մտնելու այդ համակարգ, կարող են իրենց ապահովված զգալ, մտածել, որ իրենք ապահովված կլինեն, եւ պետք չի մտածել այլ ճանապարհներով գումարը վաստակելու։ Մենք հասկանում ենք, որ միշտ աշխատավարձը այս երկրում, այսինքն խորհրդային միությունից սկսած, երբեք կարևորություն չի ունեցել, որովհետեւ իրենք ունեցել են հավելյալ, ըստ էության իրենք վճարել են անգամ համակարգ մտնելու համար, որովհետեւ այնուհետեւ տասնապատիկ այդտեղից վերցրել են։ Արդյոք սա արմատախիլ առնելու ճանապարհ ենք մենք։ Կարծում եմ, այո, եւ պետական բյուջեի հնարավորությունները պետք է ներեն, տենդենսը ցույց է տալիս, որ ներում է, եւ մենք ունեցանք աշխատավարձի բարձրացում ոստիկանությունում պարգևավճարների տեսքով, կարծեմ դրա մասին խոսում էր քրեակատարողական ծառայությունը, վերջին օրինակներ քայլ-քայլ պետք է գնանք աշխատավարձների բարձրացմանը, բայց կարելի է մտածել նաեւ սոցիալական ապահովվածության այլ մեխանիզմներ բոլոր պետական ծառայողների համար։ Պարոն Ախարար, շատերին հետաքրքրում է վեթինգի եւ անցումային արդարադատության հարցը, եւ այստեղ իհարկե հասկանալի է, որ հանրակրվում է, որ նախատեսվում է ապրիլի 5-ին կարողանալու է ճանապարհ բացել այդ փոփոխությունների համար։ Արդյոք բայց այդ փաթեթը մշակման փուլում է, արդյոք այն պատրաստ է, արդյոք ազգային ժողովը պետք է կարողանա տանել, ինչպես եք տեսնում ընդհանրապես այս գործընթացը, շատերը մտահոգված են, թե ինչու են տեղի չունենում։ Ես դժվարանում եմ արդեն հիշել, որ երկու անգամ եք ասում անդրադառնում, բայց միշտ սիրում եմ նույն նախադասությունները կրկնել, որովհետև պետք է կրկնել դա։ Վեթինգ բարը առաջացած է շատ տարբեր ասոցիացիաներ, երկրներ կախից դրական, երկրներ կախից բացասական, բայց կարծում եմ հայերենում հնչողությունը մի տեսակ ինչ-որ լարվածություն է առաջանում, առաջացրեց, այո, ինչ-որ, բայց խոսքը ընդհանրապես նրա մասին է, որ բարձր պաշտոններում, պետական պաշտոններում նշանակվելուց առաջ պետք է անկախ մարմնի կողմից ստուգվի տվյալ տեխնացուի բարևարկությունը, ինչը արվում է ստեղության, բայց բավարար չափով եւ չի արվում, կամ բարոշ մեխանիզմներ, որոնք արվում են, բայց դրանք արդյունավետ չեն կարող։ Մենք բոլորս հայտարարագիր ենք լրացում եւ պետական ծառայության մեջ ենք։ Բացի հայտարարագիրը կարող է ուսումնասիրվել բոլորիս աշխատանքային փորձը, աշխատանքային դրսևորումները, կոռուպցիոն գործարքներում հնարավոր ներգրավվածությունները, հայտարարագրի ուսումնասիրություն, նույնիսկ սոցիալական ցանցերում ակտիվություն, օրինակ թեկնածուն ինչ վերաբերմունք ունի մարդու իրավունքների նկատմամբ։
ընդհանրապես։ Դա կարևոր է կանխարգելելու առումով կոռուպցիան։ Բնականաբար նաև մեխանիզմները գույքային դրության ստուգման դատավորների և իրավապահ մարմինների աշխատակիցների, որի հիման վրա կարող է կամ քրեական ընդհուպ միջև գործ, եթե քրեական հանցագործության հատկանիշներ հայտնաբերվեն, կամ կարգապահական պատասխանության նախաձեռնում ընդհուպ միջև պաշտոնից հեռացման հնարավորություններով։ Փաթեթը պատրաստ է, փաթեթը հանրային լսումներ է կազմակերպում ազգային ժողովը, ներկայացված է ազգային ժողովին, եթե կհիշեք նաև Վենետիկի հանձնաժողովն է իր դրական արձագանքը տվել այդ դատական օրենսգրքի հիմնարար փոփոխություններին, համարելով այն կոռուպցիայի դեմ և դատական համակարգում կոռուպցիայի դեմ կարևոր գործիքի ներդրում, հանրային լսում կանցնի, որից հետո մարտ ամսին կարծում եմ մենք հնարավոր է նույնիսկ երկու ընթերցում ունենանք ազգային ժողովում և հետագա պրոցեսում միգուցե ապրիլից արդեն ուժի մեջ մտնի, և դա մեծ հնարավորություններ կտա, իհարկե նաև կախված է պրակտիկայում կիրառումից։ Պարոն նախարար, մենք դեպի չկարողանամ ես չխոսել սահմանադրական դատանի հետ կապված հանրաքվեի, այսինքն այն կետի մասին, որը դրված է լինելու հանրաքվեի 218-րդ հոդվածը ապրիլի 5-ին, արդյոք ձևակերպված է, թե ինչին պետք է պատասխանեն այո և ոչ մեր քաղաքացիները։ Կարծում եմ այո, ձևակերպված է, և դեռ քարոզարշավի ընթացքում միգուցե կողմերը կներկայացնեն, բայց դա քվեարկություն է սահմանադրական դատանի, միայն այս հատվածը պատասխանեմ, մոդելի կյանքի կոչման։ Բայց ես նկատում եմ թղթի վրա կոնկրետ, ինչ է մարդիկ, ինչին են այո ասելու, ինչին ոչ։ Բնականաբար կարծում եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ձեր հարցի հասցեատերն է, դա հասկանալի չէ, մի փոքր այնտեղ հոդված ամբողջովին պետք է նշված լինի, փոփոխված տարբերակը պետք է նշված լինի, թե պարզապես ուզում եք փոխենք, թե չեք ուզում փոխենք, պիտի նշված լինի։ Կարծում եմ կլինի բոլորի համար հասանելի, կլինի տեքստը և շատ հասկանալի, մեծ բովանդակային առումով կարծում եմ քաղաքացիների համար բարձր։ Ոմանք պնդում են, որ այդ հանրաքվեն հակասահմանադրական է, ես կարող որ ուղղակի ոչ թե քարոզարշավի մասին եմ ուզում ասել, այլ փորձենք հասկանալ, թե բազմիցս դրա մասին խոսվել է, բայց անթաց շարունակվում են այդ քննարկումները, որքանով այն սահմանադրական, որքանով որ ոչ, արդյոք պետք չէ դիմել սահմանադրական դատանին, այստեղ իհարկե մենք ունենք խնդիր, եթե մենք դիմում ենք սահմանադրական դատան, ապա ինքն իր մասին չի կարող որոշում կայացնել, ամեն դեպքում ինչ խնդիրի հետ մենք գործ ունենք։ Սահմանադրական գործընթաց է միանշանակ, մեծ բարդ, որ նկարագրում են քաղաքացիների համար բարդ իրավական հոդվածների և մեկնաբանությունների շրջանակ է իրենց ներկայացնում, բայց փորձեմ ձևակերպել, հա։ Ուրեմն այո սահմանության նորմ կա, որ ասում է, որ սահմանության փոփոխությունները միջև ընդունումը պետք է ուղարկել սահմանադրական դատան։ Կա կարծիք, որ դա թվարկում է ընդհանրապես այն սուբյեկտը, որը պետք է դիմի սահմանադրական դատան, և դա պարտադիր չէ, որտեղ սահմանության այլ հոդվածներում, երբ որ պարտադիր է, ուղղակի նշվում է, օրինակ միջազգային պայմանագրերի դեպքում, որ պարտադիր միջազգային պայմանագիրը կարող է վավերացրել միայն սահմանադրական դատանի եզրակայությունից հետո։ Այս դեպքում այդ կարծիքը որոշակի կյանքի գոյության իրավունք ունի։ Երկրորդ կանոնակարգումը կա 202 հոդվածի 3-րդ մասի կապակցությամբ, որ ասում է, որ ազգային ժողովի կողմից չընդունվելու դեպքում 2/3 ձայներով, 3/5 ձայներով կարող է դրվել հանրաքվեի։ Եվ այստեղ ինչից եւ օգտվեց ազգային ժողովը։ Ինչից եւ օգտվեց ազգային ժողովը, եւ այստեղ կա այսպիսի մի ազգային ժողովի կանոնակարգում կանոնակարգում կարգավորում, որը որ կարգավորել է ինչ է տեղի ունենում երկրորդ ընթերցումից առաջ, բայց չի կարգավորել, եթե մերժվում է առաջին ընթերցումից առաջ։ Այդ դրամաբանական է, չէ՞, եթե ազգային ժողովի առաջին անգամ մերժումը չի կարող միևս երկրորդին անցնել, եթե արդեն ինքը հակառակ դրամաբանությամբ գանք, եթե ազգային ժողովը ունի 2-3 ձայն, որևէ խմբակցություն կամ իրար հետ խմբակցությունները պայմանավորվածություն են ձեռբերել, բնականաբար դժվար է պատկերացնել, որ առաջին ընթերցումից հետո ինչ-որ բան կարող է փոխվել, հնարավոր են դեպքեր, բայց քիչ հավանական է, որ առաջին ընթերցումը 2-3-ով ընթունեն, հա, երկրորդ ընթերցումից ձայների պակաս լինի, դրա համար 3-5-ով դնեն հանրաքվեի, եւ հակառակը, թե չի անցել, այլ այս համանրական նորմի իմաստը նաեւ պետք է տեսնել, որ հնարավոր է առաջին ընթերցումը չընդունվի, մերժվի, եւ այդ դեպքում բնականաբար 3-5-ը պետք է հնարավորություն ունենա։ Գիտակ է, որ այդ սողանցքը թողնվել է
նախկին իշխանության կողմից անհատության մեջ, որովհետև կարծեք անհատությունը այնպես է գրված, որ ցանկացած պարագայում ամեն ինչը գնում է դեպի սահմանադրական դատարան եւ որևէ կերպ հնարավոր չլինում խուսափել։ Եվ շնորհակալություն, որ նշեցիք այդ հանգամանքը, այստեղ երկրորդ հարցն է գալի, որ ասում են, եթե նույնիսկ այդ սողանցքը կարելի էր օգտվել եւ այլն, դա սահմանության ոգուն հակասում է, որտեղ այլ հոդված ասում է, պետք է միջև ընդունելը ուղարկել սահմանադրական դատան։ Բայց եթե խոսք է գնում արդեն ոգու մասին, եկեք ուսումնասիրենք միջազգային փորձը եւ նկատենք, որ Հայաստան այն քիչ երկրներից մեկն է, որտեղ նախ կա սահմանադրական փոփոխությունների նախնական սահմանադրական վերահսկողությունը, եւ երկրորդ, երևի բացառիկ երկիրն է աշխարհում, որտեղ չի նշվում ոչ սահմանության մակարդակում, ոչ սահմանադրական դատանի մասին սահմանադրական օրենքով, թե ի վերջո սահմանադրական դատանը ինչ պետք է ստուգի։ Դա հակասում է անփոփոխելի հոդվածներին, դա հակասում է կամ կարող է հակասության մեջ մտնել հիմնական իրավունքների ազատությունների հետ, այդ սահմանների բացակայություն առհասարակ կանոնակարգման մեջ առաջացնում է վտանգ, որ բարձրագույն իշխանություն կրողը, սահմանադիրը, ժողովուրդը կարող է ընդհանրապես զրկվել արդյունավետ իր հանրանքվեի իրավունքի իրացնելու հնարավորությունից։ Հանախարար, եւ թերևս մի քննադատություն եւս, որ հնչել է, այն, որ 213-րդ հոդվածը անցումային է, եւ այն հետեւաբար չի կարող փոփոխման ենթարկվել, քանի որ հենց դրա համար ինքը անցումային է, որ ինքը արդեն կանցնի կգնա եւ արդեն անցել է, որտեղ արդեն ընդունվել է սահմանադրությունը։ Քանի որ սահմանադրական դատանի գործող 7 դատավորներ պաշտոնավարում են հենց այդ հոդվածի ուժով, հետեւաբար ինքը դեռ մնում է ուժի մեջ։ Բնականաբար եւ չի սպառել իրեն։ Սա մեկ, երկրորդը մենք ունենք բազմաթիվ օրինակներ այլ օրենսդրական ակտերի դեպքում, իրավական ակտերի դեպքում, երբ որ անցումային դրույթը փոխվել է։ Ենթադրենք, սահմանում ենք, որ հարկային օրենսգրքում օրինակ դրույքաչափ է իջնելու պարբերաբար, և հետո հասկանում ենք, որ նպատակահարմար չի ինչ-ինչ հանգամանքների պետական բյուջեի պլանավորման կապակցությամբ, որ 21 թվականից ուժի մեջ մտնի, թող 22, բնականաբար նման պարագայում փոխվում է անցումային դրույթը եւ որևէ խնդիր չկա, բայց այդ նորմը իրենց պարզ նորմ չի։ Ես, քանի որ այս հաղորդման շրջանակում մենք միշտ փորձում ենք օբյեկտիվ իրականությունը վերհանել, միշտ հեշտ չի դա, ես ինչու այս վերջին հարցերը վերջին տվեցի, որպեսզի մեր ռադիոլսողների մոտ հանկարծ չլինի թյուրըմբռնում, որ այստեղ կա սահմանադրության դեմ գնացող քայլ, այն որ իրենք կորոշեն այո թե ոչ, փոփոխում դա իրենց գործն է, բայց պետք է հստակ իրենք հասկանան, որ չունենք այստեղ խնդիր սահմանադրության դեմ գնալու, որովհետև դա անթադ մանիպուլատիվ ձևով դրվում է շրջանառության մեջ, եւ մարդիկ, կարծեք, նաեւ այն թեզն է շրջանառում, որ եթե դուք գնում եք քվեարկելու այո կամ ոչ, հետեւաբար դուք մասնակից եք հանցանքի։ Դուք դա կարծում եմ շատ սեյֆ քարոշչության ինչ որ տեսակ անվանեմ, թե քաղաքացիների կամ արտահայտության դեմ ուղված արարք անվանեմ, շատ տգեղ երևույթ է իհարկե, բայց ես էլ եմ ձեր հետ համաձայն, որ այոն ու ոչը պետք է հնարավորություն ունենան եւ հավասար հնարավորություններ ունենան, եւ ոչի կողմնակիցները պետք է ազատորեն հնարավորություն ունենան քարոզելու իրենց կարծիքը, եւ կարող են նույնիսկ ներկայացնել, որ պրոցեսուալ խախտում է եղել։ Եթե հաջողություն կունենան, կունենան հաջողություն, թող ներկայացնեն, բայց անդիմություն էր խորհրդանական ասում նման։ Այո, բայց որակել սահմանադրության դեմ ուղված կամ դե որակում են ոչ սահմանադրության, սահմանական կարգի տապալման փորձ։ Դե շատ կոպիտ արտահայտություններ են իհարկե, բայց բարձրագույն իշխանությունը կրողի կամքի արտահայտությունը անվանել սահմանադրական կարգի տապալում, դա հակագիտական, հակաքաղաքակրթական ինչ-որ մոտեցում է, որովհետև սահմանադիրը նույնիսկ նայեք ասում են, որ հնչում է, որ ժողովուրդը ամեն ինչ կարող է որոշել, իհարկե դա մի քիչ կոպիտ արտահայտություն է, հնչում է հակափաստարկ ասում են, նայեք հանրաքվեի մասին օրենքով կան դեպքեր, երբ ժողովուրդը չի կարող որոշել, օրինակ նույն հարկերի հետ կապված հարցերը, բայց չէ որ ժողովուրդն է իր կամքը այնպես արտահայտել, որ ինքը կամավոր իր իրավունքների մի մասը զիջել է ներկայացուցիչական պատվիրակել է, այո, ասել է շատ լավ, կարող է բյուջետային գործընթացին ես խանգարեմ, դրա համար ես համարում եմ, թույլ եմ տալի ազգային ժողովը որոշի այդ հարցերը, եւ ես ինքս իմ իրավունքը սահմանափակում եմ, բայց եթե ժողովուրդը որոշեց, որ իրեն պետք չի օրինակ
այդ կարգավորումները ինքը կարող է իր կամքը արտահայտել եւ նոր սահմանություն առաջարկել փոխել եւ չկա որևէ ուժ ոչ դա նույնի ազգային ժողովը չի կառավարությունը սահմանադրական դատան որ քաղաքացիական նախաձեռնության կարգով նույնի սահմանության փոփոխությունների դեպքում կարողանա ընդդիմանա ժողովրդի կամքի արտահայտման դա պետության հիմքն է եւ այս պարագայում նման խոսակցությունները կարծում եմ ավելորդ Բամբադացյան, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ նաև մեր ռադիոլսողներին, ովքեր հետևեցին մեզ ուշադրությամբ։ Մենք այսօր հյուրընկալեցինք Հայաստանի Հանրապետության Արտադատության նախարար Ռուստամ Բադասյանին, ձեզ հետ քաղաքագետ Գևորգ Մելիքյաններ, հետևեք այս հաղորդման եւ հանրային ռադիոյի բոլոր հաղորդումներին եւ այս հաղորդման տեսագրությունը դիտեք arradio.am կայքեջով կամ եթե այցելեք Facebook-յան մեր կայքեջը։ Առայժմ։